ներկայացումը դատական դեպարտամենտի էլեկտրոնային հասցեագրություն ուղարկել։ Խոսքը վերաբերվում է դեռևս հոկտեմբերի վերջ վերանայման դիմումին կից կամ վերանայման դիմումում ներկայացված միջնորդությանը, այնուհետև դեկտեմբերի 15-ին ներկայացված միջնորդությանը, որով խնդրել էի պարզաբանել դիմողի իր անկյունում պարտականությունները, դատական գործողությունների կատարելու կամ չկատարելու հետևանքները, հատկապես կանխատեսելիության, իրավունքների իրացման պատշաճ հնարավորություն ստանալու նպատակով։ Ու հատկապես առավել հրատապ բարձրագույն դատական խորհրդին խնդրել էի, հիմա էլ պահանջում եմ, որպեսզի պարզաբանվի, թե արդյոք ըստ ԲԴԽ-ի այս պահին գործում են իմ դեպքում դատավորի կարգավիճակից բխող սահմանափակումները, թե ոչ, արդյոք գործում են սահմանափակումներ, այդ թվում նաև փաստաբանական գործունեությամբ զբաղվելու իրավունքի հետ կապված։ Բազմաթիվ գործերով տարբեր անձանց եմ ներկայացնում, այս պահին զրկված եմ այդ հնարավորությունից, պայմանագրային և փաստաբանի պարտականությունների կատարելու հնարավորությունից, հետևաբար խնդրում եմ հենց այս փուլում պարզաբանել և դա որևէ կերպ չի կարող հակասել մեր հարգարժան գործընկերոջ ներկայացած միջնորդության քննարկմանը։ Այսքանը, շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալություն։ Գրավոր փաստաթուղթը ներկայացրել եք, հիմա ունե՞ք այն ինչ-որ ներկայացնելու աշխատանք։ Գրավոր փաստաթուղթ նաև նշեմ, որ ներկայացրել է դեռևս դեկտեմբերի 15-ին։ Մի անցեք նոր, մի անցեք նոր։ Դեկտեմբերի 15-ին ներկայացրել էի գրավոր միջնորդություն info.corp.am էլեկտրոնային փոստով, իմ կողմից էլեկտրոնային ստորագրությամբ։ Ուրբաթ օրը ամսի քանիսն էր, 19-ն է ենթադրում եմ։ Չէ, ներողություն, կներեք, խոսքը վերաբերում է, կարծեք թե ասեցիք քիչ առաջ մուտքագրել եք, ես քիչ առաջ հիշեցում եմ մուտքագրել, նաև նշեմ, որ ուրբաթ օրը ծանոթանալով պարզել եմ, որ իմ միջնորդությունը ԲԴԽ-ին հասցեագրված, հատուկ նշումով, որ ԲԴԽ-ին հասցեագրեն, մակագրվել է դեպարտամենտի աշխատակիցներից մեկին։ Ենթադրում եմ, նա վերջինս պետք է պատասխաներ, թե չգիտեմ ով պետք է պատասխաներ, բայց հաշվի առնելով այն հանգամանքը, որ այս ընթացակարգերով, եթե ընդունենք, թե ԲԴԽ-ն որպես դատան է հանդես գալիս, ապա ոչ այլ ոք, քան ԲԴԽ-ն չի կարող իմ դիմումին պատասխանել։ Եվ հետևաբար միջնորդությունս նաև այս համատեքստում կրկին պնդում եմ։ Շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալություն։ Ինչ վերաբերում է դեպարտամենտի, անջատեք, հա, ձեր խոսքը։ Ինչ վերաբերում է դեպարտամենտի որևէ ներկայացուցիչ չի մակագրված լինելուն, դա որևէ խոչընդոտ չի ձեր դիմումին համապատասխան ընթացք տալու համար, առավել ևս որ դուք գործի նյութերին երբ որ ծանոթացել եք, տեսել եք, որ այն գտնվում է գործի նյութերում, ճիշտ է, պարոն։ Այո, ճիշտ է, պարոն Աթաբեկյան, բայց ես գրավոր հարցում եմ այն դատավոր Ստեփանյանին, իր վարորդի նյութերին ծանոթանալու խնդրանքով, Արկուս Ստեփանյանի մասին է խոսքը, դատավոր նշեցի, դուք վերջերս դադարեցրել եք նրա լիազորությունները, ես պարզեցի, որ նա համանման միջնորդություն ավելի վաղ ներկայացրել է Բարձրագույն դատական խորհրդին, սակայն այդ դիմումը գործի նյութերին չի կցվել։ Ստեփանյան Արտուրը հարցում է կատարել ԲԴԽ-ին, թե ինչ պատճառով այդ դիմումը չի կցվել, նրանք պատասխանել են, կարող է ծանոթանալ դատական նիստի իր վերաբերյալ գործով առաջին դատական նիստի արձանագրությանը։ Այդ արձանագրությունն էլ նայեցի մի քանի անգամ, և թե նշված րոպեներում, և թե ամբողջ դատական նիստի ընթացքում որևէ պարզաբանում այս համանման միջնորդությունը չէր ստացվել։ Սա է։ Իսկ ինչ վերաբերում է իմ միջնորդությանը, որ ասեմ, կցվել է, ի տարբերություն Ստեփանյան Արտուրի, իմ միջնորդությունը կցվել է, գործի նյութերում է։ Դե, բայց ինչ ենք խոսում Ստեփանյան Արտուրի գործի վերաբերյալ, Ուղղակի որ հաստատում է։ Դուք ստացել եք, այն որ ստացել եք, դա ձեր որոշումն է եղել և Արտուր Ստեփանյանի որոշումն է եղել, այդ ստացված փաստաթղթերը ձեզ տրամադրել, թե չտրամադրել, տրամադրել է, դա ձեր խնդիրն է։ Ուսումնասիրել եք, ինչ հետևության որ հանգել եք, էդ էլ է ձեր խնդիրը, համենայն դեպս դուք կորոշեք, թե դա հետագայում ըստ անհրաժեշտության դա ինչ ձևով օգտագործել։ Հիմա մենք խոսում ենք ձեր գործի մասին, ձեր գործում առկա է փաստաթղթերը և մենք պայմանավորվում ենք այդ գործերով օրինակներ չներկայացնել, եթե դրա անհրաժեշտությունը չլինի հատուկ։ Հիմա ունենք փաստաթուղթը ձեր կողմից ներկայացված տվյալ գործին, դրա պատասխանը կստանաք, թե Արթուր Ստեփանյանի գործի այդ փաստաթուղթը գործում առկա է, թե գործում առկա չէ, թե ինչ ձևով պատասխան տվել, մենք այստեղ այդ հարցը չենք քննարկում։ Ընդամենը դուք կարող եք ձեր ունեցած տեղեկատվությունների արդյունքում որոշակի հետևություններ անել և այստեղ ձեր դիրքորոշումը ներկայացնել այդ հետևությունների արդյունքներով։ Դա պարզություն։ Ձեր Որովհետև հիմա որ դուք ասում եք, եթե ինչ-որ բան այնպես ստացվի, որ մենք չհամաձայնենք ձեր ասածի հետ, մենք այստեղ կստացվի, որ քննարկում ենք, թե գործում էս փաստաթուղթը կա, թե չկա, թե որ րոպեին ինչ պատասխան ա տրվել, պատասխան տալու արդյունքում Արթուր Ստեփանյանը ինչ դիրքորոշում ա հայտնել, ինչ է այս գործով որևէ ձևով չի կարող էական նշանակություն ունենալ։ Ես ուղղակի որպես օրինակ, որպես իրավական փաստարկ մատնանշեցի և իմ մտավախությունները հայտնեցի Բարձրագույն դատական խորհրդին։ Ես ձեզ հասկացա, իհարկե դրանց համար որևէ իրավական փաստարկ չի, բայց ամեն դեպքում ձեր փաստարկը ձեզ հնարավորություն տրվեց բարձրաձայնեք, ինչը Եվ իմ մտավախությունները նայել, կոնկրետ ես ասում կապված են իմ փաստաբանական գործունեության հետ, որ ես ակնկալում եմ մինչև այս գործի ավարտը, մինչև նույն որոշումը կայացնելը կամ ցանկացած որոշում կայացնելը, ստանում եմ իրավունքների պարզաբանում։ Շատ Այդքան է։ Շնորհակալություն, ձեր իրավունքների պարզաբանում, ինչպես դուք ասացիք, մինչև գործի ավարտը կստանաք։ Հիմա հիմք ընդունելով այն հանգամանքը, որ նախարարի կամ հանձնարարության տեղակալը կամ նախարարը չեն ներկայացել դատական նիստին, հիմք ընդունելով դատական օրենսգրքի 182-րդ հոդվածը, նաև 92-րդ հոդվածը, խորհուրդը որոշում է, որ գործի քննությունը կհետաձգի, ձեր իրավունքների պարտականությունների վերաբերյալ պարզաբանումը անպայմանորեն ձեր դիմումի պատասխանը դուք կստանաք, ոչ թե գրավոր, այլ միգուցե բանավոր, ամեն դեպքում դուք կստանաք, ընդ որում հաջորդ դատական նիստին մենք նաև հենց դրանով կսկսենք, կողմերը ներկա կլինեն, ըստ էության քննությունը երբ որ իրականացվի, դուք ձեր դիմումի համապատասխան պարզաբանում կստանաք։ Հաջորդ դատական նիստը սույն գործով տեղի կունենա 2025 թվականի, 26 թվականի ներողություն, 2026 թվականի հունվարի 13-ին ժամը 11:00-ին նույն վայրում, երևի թե խոչընդոտներ չկան, այլ հարգելի գործընկերներ, հունվարի